աշխատողներին կոչ են անում ուղիղ եթերներ չնայել, լուրեր չկարդալ, պրեմիաներից զրկում են, կանանց քաշքշելուց հետո բերետներն ասում են, մեզ մի նկարի, տղավարի կանգնած են։ Հարգելի ԱԱԾ-ը, խնդրում եմ ստուգել Անդրանիկ Քոչարյանի տղու բանակում չծառայելու իրական պատճառը։ 25,000 ոստիկան, բերետ, հատուկ ջոկատային, պարեկեք կենտրոնացրել Երևանում, սահմանը պաշտպանող չունեք։ Մի հատ գնացեք ստուգեք, տեսեք թե թիվ 1 բորտը քանի նստատեղ ունի։ Բոլորը չեք կարող թռնել։Ողջույն։ Ադրբեջանական մամուլը այսօր ոգևորության մեջ էր։ Հայաստանում դիմադրության շարժման ակցիաների ժամանակ կարմիր, սև ու էլ չգիտեմ որ գույնի բերետները բերման էին ենթարկել Համբիկ Սասունյանին։ Ո՞վ է Համբիկ Սասունյանը։ Սասունյանը 1982 թվականի հունվարի 28-ին, երբ ընդամենը 19 տարեկան էր, Լոս Անջելեսում գնդակահարել է Թուրքիայի հյուպատոս Քեմալ Արիքանին։ Նա դատապարտվեց ՑՄԱ ազատազրկման։ 2019 թվականին վաղաժամկետ ազատ արձակվեց, իսկ ամիսներ առաջ վերադարձավ հայրենիք։ Թուրքերը նրա ազատ արձակումը բողոքարկել են։ Հայաստանում էլ Նիկոլն ու իր բերետներն են բողոքարկել, ինչպես տեսնում ենք։ Ու առաջին իսկ հարմար առիթի բերման են ենթարկել ուղիղ եթերում ի աջակցություն թուրքերի հետ քիրվայության։ Սասունյանը ընդամենը 19 տարեկան էր, երբ ցեխասպանության ենթարկված իր ու իր ազգի հարազատների վրեժն էր լուծում։ Հենց իր տարիքին էր Նիկոլ Փաշինյանը, երբ հարազատ Իջևանը թողել էր պատերազմի գոտում ու փախել բանակից։ Փախչելը շատ դիպուկ խոսք է մարդու համար, որի կյանքը փախուստ է։ Ղարաբաղի առաջին պատերազմից փախել է, բանակից փախել է, հրահրել է մարտի 1 փախել է, ստորագրել է Արցախը հանձնելու որոշումը, փախել է բունկեր։ Երեք էլ զորով, շարով, հազարավոր ոստիկաներով եկավ ազգային ժողով ու էլի փախավ։ Լավ վադա կյանքա, որ դուք եք ապրում։ Նիկոլ Փաշինյանը, որը թուրքերի քարոզ է անում, բնականաբար Սասունյանին բերման ենթարկելով սիրաշահում է թուրքերին։ Սա շատ տիպիկ բնորոշում է, եւ Հայաստանում այսօր կատարվողը ազատագրական պայքար է, այն ուղղակի անհրաժեշտ է։ Մարդ, որը ամբողջ կյանքում թուրքերի դեմ պայքարի խորհրդանիշ է, հիմա պայքարում է, որ Հայաստան թուրք չմտնի ու չի մտնի։ Իշխանությունը հենց դրա համար է նյարդայնացած, դա երևում է ամեն ինչից, իրենց պահվածքից, ելույթներից, ջղաձգումներից, երկու հոգի իրար կողք քայլում են, բերման են ենթարկում բերետները։ Սա վախի նշան է, վախի նշան է այն, ինչ կատարվում է պետական հիմնարկներում, աշխատողներին կոչ են անում ուղիղ եթերներ չնայել, լուրեր չկարդալ, պրեմիաներից զրկում են, դպրոցներում ասում են մանրամասն հիմնավորեք, ինչու երեխան դասի չի եկել, ժողովուրդ, հայ ժողովուրդ, դասադուլ է, գործադուլ է, Հայաստանում չի կարող կյանքը բնականոն հունի գալ, քանի Նիկոլը չի գնացել, դա անգամ վերջին քպականն է հասկանում։ Պետական հիմնարկների գիտեք, որքան աշխատող է ամեն երեկո միանում հանրահավաքին ու երթին։ Հազարավոր։ Այսօր բերման էին ենթարկել մի աղջկա, որի ձեռքին վիրակապ կար։ Բերման էին ենթարկել անչափահասի, քաշքշում էին պատգամավոր Արամ Վարդևանյանը, ինչ էին թողնում ընկերներին օգնություն ցույց տա։ Բերման էին ենթարկում հաշմանդամություն ունեցողի։ Գիտեք ինչ է այդպես։ Ոստիկանների պահվածքից հստակ երևում է, որ նրանց մեջ կան ինչ-որ բան օգտագործած մարդիկ։ Սովորական վիճակում մարդը իրեն տես չի պահում։ Հրապարակվեցին կադրեր, թե ինչպես են ոստիկանները ալկոհոլ օգտագործում։ Դու գիտեք, որ Ֆրանսիայի հրապարակում ամեն գիշեր հերթապահություն են սահմանել դիմադրության շարժման ներկայացուցիչները։ Մարդիկ բոլոր վրանների կողքով անցնում են, որ որևէ մեկը ալկոհոլ չօգտագործի, հսկում են։ Պաշտոնապես հայտարարել են, որ ով կհամարձակվի մի բան խմել, այդտեղ չի մնալու։ Ոստիկանի ֆորմով մեկը խայտառակ վարք է ցուցաբերում, մարդուն բերման ենթարկելիս գրպանից գումար է գողանում։ Տեսանյութերից մեկում երևում է, թե ոնց է ոստիկանը ձեռք գցում երիտասարդ աղջկան ակցիան ցրելիս։ Էս եք դուք, այդ ու մեկ ընդունել իբր ձեր բարեփոխած ոստիկանություն։ Ու այս ֆոնին ուշագրավ է, երբ կանանց քաշքշելուց հետո բերետներն ասում են, մեզ մի նկարի, տղավարի կանգնած են։ Թևը վիրակապած աղջկան բերման են ենթարկում ու ասում են տղավարի։
Մենակ ոստիկանների քայլերն անադեկվատ չեն, անադեկվատ են նաև իշխանության նյուս ներկայացուցիչները, հատկապես օրենսդրի գործադիրի։ Նիկոլ Փաշինյանին ասում են՝ դու Արցախը հանձնել ես, քո անվտանգության համար հղիկին եք սպանել։ Ինքն ու քպականները ծափ են տալիս։ Ծափ են տալիս սրանք հլը։ Ինչի վրա եք ծափ տալիս։ Ծափ եք տալիս, որովհետև կարողացաք մոր ու երեխուն տանել գերեզման ու անգամ մի օր էլ չնստեց այդ ավտոյի տակ գցողը։ Ծափ եք տալիս, որովհետև կարողացաք պետություն հանձնել թշնամուն ու մնալ անպատիժ։ Իսկ կարող է երրաբլուրը երրապատկելու վրա եք ծափ տալիս։ Ծափ տվեց Նիկոլը, հետո արագ գնաց կառավարական դաչաներ, հազարավոր ոստիկաններով շրջապատված։ Գիտեք, հարյուրավոր էջեր ունեմ այն մասին, թե ինչ է ասել Նիկոլ Փաշինյանն ու հակառակն է արել, ինչի դեմ էր պայքարում ու հիմա ինչ է անում։ 2018 թվականի սեպտեմբերի 11-ին ասում է. «Գետինը մտնի այն մարդը, ով մի վարկյան կմտածի իր ու իր ընտանիքի անվտանգության մասին»։ Ազգային ժողովի դիմաց ավտոմատներով հատուկ ջոկատայինները, տեղադրված հատուկ միջոցները, ԱԺ դիմաց հազարավոր ոստիկանները, ոստիկանական մեքենաները, դիպուկահարները, կառավարական դաչաների մոտ հարյուրավոր ոստիկանները վկայություն են այն բանի, որ պետք է գետնի տակ մտնող լիներ, եթե ունենար նամուս։ Ասում էր գետինը մտնեմ, թե մի վարկյան մտածեմ իմ անվտանգության մասին, բայց իր անվտանգության համար մորն ու երեխային սպանեցին։ Էս է իրականությունը, ամեն բան պարզ է։ Սա վախի մասին է խոսում։ Վախի մասին է խոսում Փաշինյանի թիմի պահվածքը։ Մեկ փոքրացնում են հանրահավաքի մասնակիցների թիվը տասնյակ անգամներով, մեկ սադրիչներ են ուղարկում, օլիգարխիայի փողերով սնվող մամուլին մեջտեղ են գցում լրատվության հերը անիծելու համար, վախի նշան է։ Անդրանիկ Քոչյանն ասում է, կարող ապատայի փողոց փակող երիտասարդների մի մասը բանակում չի ծառայել կամ երամսյա վարժանքներին չի մասնակցել, ստուգեք, տարեք սահման։ Նախ Քոչարյան Անդոնի ասածը սուտ մատնություն կարող է լինել, բայց ուշագրավը դա չէ, ուշագրավը այն է, որ այդ ամենը ասում է մարդ, որի տղեն պատերազմից առաջ բանակից ազատվել է։ Անդրանիկ Քոչարյանը տղուն պինդ պահել է, չի ուղարկել բանակ ու ինքը ասում է մյուսներին ստուգեք։ Հարգելի ԱԱՑ-ը, խնդրում եմ ստուգել Անդրանիկ Քոչարյանի տղու բանակում չծառայելու իրական պատճառը, ստուգել նաև, թե իրականում ինչու չեն ծառայել ԿՊԱԿ-ն պաշտոնյաների ճնշող մեծամասնությունը։ 25,000 ոստիկան, բերետ, հատուկ ջոկատային, պարեք եք կենտրոնացրել Երևանում, սահմանը պաշտպանող չունեք։ Մենակ Նիկոլի առանձնատան մոտ կանգնածների այդ բանակով ամբողջ Սյունիքի սահմանները հնարավոր կլիներ պահել։ Զավեշտ է, բայց իշխանությունը հանդարտեցնելու փոխարեն ոստիկանությունն է դիմում ջարդելու կոչով։ Իշխանությունը վախերի մեջ է։ Ամեն ինչ անում են, որ մարդիկ սադրանքի զոհ գնան, նյարդերը տեղի տան, բայց ժողովուրդը պինդ է իր տեղում ու իշխանությունն է տեղի տալիս։ Հայտարարում է, թե ուզում են գրոհել ԱԺՇ-ենք ու փորձում են բախումների հիմք ստեղծել։ Մի քանի մանր դեպքեր չհաշված կարծես չեն ստացվել։ Իշխանության մոտ ներվի պայքար է արդեն, ներվերը չի ձգում։ Նյարդայնացել են, տեսնում ենք, որ ժողովուրդը ոտք է կանգնում, իրենք դա տեսնում են և չեն կարող դեմը առնել։ Կարճ ասած, Հայաստանում ծայրառած ու տարածվող դիմադրության շարժում ազատագրական պայքար է, որին անպայման հասնելու է իր հանգրվանին։ 1988 թվականից ի վեր Հայաստանում եւ ոչ մի շարժում, ոչ մի դիմադիր պայքար չի ունեցել այն իմաստը, ինչի հիմա է։ Սա ուղն ու ծուծով ազգային է։ Նայեք փողոց փակողների մակարդակը, կշիռը, որակը ու նրանց դեմ խոսողների որակն ու մակարդակը։ Նայեք միտինգի ու երթի ելացների որակը ու նայեք դեմ խոսացողների որակը ու կհասկանաք, որ ոտքի ելացները պետության ողնաշարն են։ Նայեք դիմադրության շարժման աջակցողների խոսքի որակն ու չաջակցողներինը։ Վերջում նաև խորհուրդ կտամ կարմիր բերետներին, ԿՊԱԿ-աններին։ Մի հատ գնացեք ստուգեք, տեսեք, թե թիպ 1 բորտը քանի նստատեղ ունի։ Բոլորը չեք կարող թռնել։ Մտածեք ձեր մասին։ Նա ձեր մասին չի մտածի, թքած ունի։ Կօգտագործի ոտքան պետք է, հետո կլինի ձեզ հետ այն, ինչին արժանի եք, կմտածեք անարդար է, այո,
Իսկ Նիկոլի ի՞նչն է արդարը։